Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մահացել է դերասան պարող Արամ Մանուկյանի կինը, Լիաննա Ղազարյանը։ Դեպքը տեղի ունեցել Անապայում, մեքենան ժայռից գլորվել է ցած։ Հավելենք, որ Արմանը և Լիաննան ամուսնացած են 2010 թվականից։ Կնոջ մասին Արամը նշում էր, որ սեր էր առաջին հայացքից։ Նշենք, որ զույգը ունի որդի։ Ի դեպ, Լիաննան ամիսներ առաջ կորցրել էր իր մայրիկին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։